Բարի երկու, հարգելի հեռուստատեսող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի թաղամարում այսօր քննարկելու ենք քաղաքագետ Ստեփան Դանիելյանի հետ։ Բարձրացնեմ Ստեփան Դանիելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Դանիելյան, օրեր առաջ պարզ դարձավ, որ նոյեմբերի 9-ի Երակոմ պայմանավորվածությունից զատ գաղտնի հավելված այդ տեղեկությունը իշխանությունները գոնե չհերքեցին, և դա վերաբերվում է Դավիթ Բեգ-Գորիս հատվածին, Սյունիքի մասին է խոսքը, և տպավորությունը, որ հիմա մենք թևակոխել ենք սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմի երկրորդ փուլ, երբ խաղասեղանին դրված է այլևս Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, իսկ թե Սյունիքը ինչ մեծ նշանակություն ունի մեր պետականության պահպանման հարցում, դա քննարկման ենթակա չէ։ Ինչ է կատարվում այսօր? Թուրքիան ուզում է վերցնել Սյունիքը ամբողջությամբ, և հիմա մեկնարկել է այդ ծրագիրը, խնդրեմ։ Այն, որ Թուրքիան և Ադրբեջանը ցանկանում են վերցնել Սյունիքը, այդտեղ որևէ կախսկաց և գաղտնիք չկա, ընդհանրապես թեկուզ 100 տարի հետ գնանք, և արխիվներից շատ հետաքրքիր նյութեր կան Ատատուրքի, Լենինի, Ստալինի նամակագրության մեջ, նաև կախնազերված են նամակագրություն Ստալինի, Օրջոնիկիձեի միջև և այլն, հա, այսինքն Սյունիքի հարցը այն ժամանակվանից դրված է եղել, և միջև հիմա դա շարունակվում է։ Այլ հարց է, որ Սյունիքը ոչ միայն մեզ համար կարևոր նշանակություն ունի, այլ Սյունիքը, եթե անցնի դա Թուրքիային և Ադրբեջանին, աշխարհակաղակական գլոբալ փոփոխություններ լինելու շատ մեծ հետևանքներով, և կենսական Իրանի և Ռուսաստանի համար, դա բոլորն են հասկանում, և պատահական չի, որ Իրանից հայտարարություններ են հնչում, որ կարմիր գիծ է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նույն հայտարարությունը նույն խոսքերով, որպես կարմիր գիծ է իրենց համար, դա հնչում է Ռուսաստանից դեռ պատերազմի ժամանակ, և հիմա նույնպես, և ըստ էության, այսինքն մի Հայաստանի տարածքային անվտանգությունը հայտնի պատճառներով արդեն Հայաստանը չի ապահովում գործող այս չակերտներով ասած իշխանության, քաղաքականության հետևանքով։ Երկրորդ մասը, դուք որ ասում եք, պարզվում է կա ինչ-որ գաղտնի էլի փաստաթուղթ, ես կարծում եմ այլ փաստաթղթեր նույնպես կարող է բացվեն, և հնարավոր է 2-3 տարվա հանությամբ, որովհետև ես 3 թերթում էի Բոլտոնի հայտնի այցի ժամանակ իր հայտարարությունները Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում, Ռուսաստանում, նաև Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի Միլզի վերջի հարցազրույցը, նաև շատ հետաքրքիր էր Ադրբեջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին դեսպանի Կազլյարիչի տեսակետը, հենց այդ նույն ժամանակ 18 թվականի ընտրություններից Հայաստանի արտահերթ ԱԺ ընտրություններից առաջ, որ կարծիք էր հայտնում, որ խորհրդարանական ընտրությունների հետևանքով և այս անձը, որի անունը ես ուղղակի տհաճությամբ չեմ կարողանում տալ, իր իշխանությունը ամրապնդելուց հետո, դա կբացի ոչ թե բանակցությունների, այլ պատերազմի դուռը։ Այսինքն այն ժամանակ ամեն ինչ ակնհայտ էր, և նաև մի բան նույնպես ուզում էր հիշեցնել, Ոստոնն էր կոդերը տվեց, ասեց պետք է ազատվեք պատմության կաղապարներից, խորհրդանական ընտրություններից հետո դուք կազատվեք պատմության կաղապարներից, և նաև փորձագետները ասում էին այդ հարցը հանգուցալուծվելուց հետո պատերազմով կամ առանց պատերազմի կբացվեն ճանապարհները, և շատ հետաքրքիր հայտարարություն կար նույն Բոլտոնը, որ լուծումը պետք է լինի ընդունելի և Հայաստանի ժողովրդի համար, և Ադրբեջանի ժողովրդի համար, հիշենք հետագայում դա բանաձևը դարձավ, հա, այդ անձի բանաձևը չէր, այդ բանաձևը տրված չէր, և մի պահ նույնպես ուզում եմ ձեզ հիշեցնել, երբ որ Ազատություն ռադիոկայանին Բոլտոնը հարցազրույց էր տալի, ինքը շատ քմծիծաղով ասեց, որ ինքը այդ անձնավորությանը հարցրեց, որն է իր հաջողության բանալին։ Ես ուզում եմ վերադառնալ այդ գաղտնի փաստաթղթերի հետ կապված, ես կարծում եմ, որ այդ հաջողության բանաձևը բանալին ակնարկում էր, որ կար որոշակի պայմանավորվածություն իր իշխանության գալու և սատարելու համար, իսկ որ իրեն սատարում էին և սատարում էին դրսից, դա ակնհայտ է։
Հիմա ես ուզում եմ ասել, նորից կրկնել, որ էլի շատ հետագայում գաղտնի փաստաթղթեր եւ գաղտնի պայմանավորվածությունների մասին կարող ենք լսել, եւ այս ամեն ինչը ոնց որ ծրագրավորված էր։ Եվ նաեւ երկրորդ պահը ուզում եմ ասել, երբ որ այդ անձնավորությունն ասում էր, ես համար 1 պատասխանատուն եմ, բայց համար 1 մեղավորը չեմ, ես ուզում եմ հիշեցնել այդ անձի 2 արտահայտությունները։ Առաջինը, որ ես բանակցությունները սկսում եմ իմ կետից, եւ երկրորդը, ինչ ուզում եմ, նայել բանակցում եմ։ Այսինքն, ինքը իր վրա վերցրել է ամբողջ պատասխանատվությունը, հետագայում ինչ որ կատարվի։ Հիմա ինչ որ կատարվել է, զոհերը, այս տարածքային կորուստները եւ այլն, որոնք կարող են այդպես չլինեին, այդ մարդը նախորոք վերցրել է իր վրա պատասխանատվություն, եւ այդ պատասխանատվությունը իրենց վրա է վերցրել նաեւ այն ուժը, այն պատգամավորները, որոնք իրենց սատարում են, եւ իրենք պետք է պատասխանատու լինեն։ Պատասխանատվությունը ենթադրում է պատիժ։ Պատիժը կարա քաղաքական լինի, կարա լինի եւ նաեւ այլ տիպի, հա, քրեական պատիժ կարող է լինել, այսինքն ինչ ապացույցներ ձեր կբերվեն։ Եվ ես այդ առումով ողջունում եմ ազգային ժողովում այդ օրինագիծը, որ քննարկում է, որ դավաճանության համար ցմահ կարող է նույնիսկ դատապարտվեն, եւ կարծում եմ այդ կոճակ սխմողների մեջ կլինեն մարդիկ, որոնք օգտվեն այդ նոր հոդվածից։ Այսինքն 18 թվականի իրադարձությունները այլևս հստակ են, քննարկման ենթակա չէ, որ Արցախի համար էր փաստորեն այդ փոփոխությունները, այդ կոդերը, որ դրվեցին ամբողջ ընթացքում, եւ անթադ մեզ հուշում էին, անգամ Տիկինն էր հուշում, պարոն Դանիելյան, հիշում եք Աննա Հակոբյանը, որ ասում էր հանուն ոչնչի, կոդերը անգամ Տիկինն էր տալիս, Սասուն Միքայելյանը ասում էր մեր հեղափոխությունը ավելի կարևոր է, քան արցախյան ազատամարտը։ Ես այնքան էլ համաձայն չեմ ձեզ հետ, որ դա Արցախի համար էր։ Հիշում եք պատերազմի ընթացքում ինչպես են շարժվում ադրբեջանական զորքերը։ Իրենք եկան, հասան Իրանի սահմանով միջև Մեղրի, հետո սկսեցին վերև բարձրանալ, արդեն դրանից հետո ընկան Հադրութը եւ այլն եւ Շուշին։ Ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը բուն Արցախի համար չէր, այսինքն կար միջազգային համաձայնություն, որ պետք է Իրանի սահմանը հանձնվի Ադրբեջանին, դա Իրանի հետ էր կապված, եւ նորից եմ կրկնում, որ շատ հետաքրքրում է, թող վերադառնան եւ այդ Բոլտոնի, Միացյալ Նահանգների նախկին դեսպանի, Միլզի այդ հարցազրույցները կարդան, դեղ ամեն ինչ կար եւ շեշտում էր Իրանի խնդիրը, որից հետո արդեն բուն Արցախի հարց առաջացավ, բուն Արցախի խնդիր միջազգային հանրության կողմից դրված չի եղել, դա արդեն այդ անձնավորության ապաշնոր կամ գուցե հանցավոր, իսկ գուցե դիտավորյալ քաղաքականության հետևանքով էր։ Խնդիրը Իրանի սահմանին էր վերաբերվում, եւ պատահական չէր, որ նույն Պուտինը մի քանի անգամ ասել, որ ընթացքում պատերազմը կարող էին կանգնացնել, այսինքն դրանով վերջանար, այսինքն խնդիրը Շուշիին, Հադրութին չհանձնել, չհասնել, եւ երկրորդ արտահայտությունը, որ ինքը անանթատ անում էր, ասում էր, ինչ մենք արել ենք Մինսկի խմբի համաձայն հետ համաձայնությամբ ենք արել։ Ինչ ես արել եմ, համաձայնությամբ եմ արել դա։ Այսինքն սա ամբողջ Մինսկի խմբի հարցն էր։ Արցախի կորուստը, Ղարաբաղի կորուստը, Լաչինի այդ մասերի կորուստը դանդաղ այս թիմի քաղաքականության հետևանքներ, եւ այստեղ հարց է գալի, դա ապաշնորության հետևանքներ, թե դիտավորության։ Կարծում եմ դիտավորության խնդիր կար, որտեղ դեռ կան բազմաթիվ մարդիկ, որոնց կոդը տարիներ ի վեր հետեւյալներ, որ Արցախից վերջացնենք, պայքարենք Ռուսաստանի դեմ, մտնենք Եվրոմիությունի, հա, ասենք արևմտյան աշխարհ, որը մեզ Արցախը խանգարում էր, եւ նման գաղափարներով դաստիարակված ամձինք այսօր խորհրդարանում մեծամասնությունն են։ Ես այստեղ նաև կարող եմ դիտավորություն տեսնել, դա հետագայում քննության առարկա պետք է դառնա իշխանության փոփոխությունից հետո։ Այսինքն հիմնական մեղադրանքը դա է, հիմնական մեղադրանքը այդ զոհերն են, որոնք կարող են չլինել, եւ այս ամբողջ վիճակը նաև հոգեբանական առումով է ժողովրդին ջարդելը, որը ծրագրավորված գնում էր 2.5 տարի, նույնիսկ դրանից շուտ
շատ խմբեր կային, որոնք պացիֆիզմ էին քարոզում, որոնք համարում էին, որ ադրբեջանցները մեր եղբայրներն են, որոնք ասում էին, որ խնդրի լուծումը կարա լինի, եթե Հայաստանը դառնա ժողովրդավար երկիր եւ Ադրբեջանը դառնա ժողովրդավար երկիր, այդ դեպքում իրանք լեզու կգտնեն, իսկ իրականում ճիշտ հակառակն է, որտեղ Ադրբեջանի ժողովուրդ ամբողջ Հայաստանն է ուզում եւ ժողովրդավար Ադրբեջանը մեզ համար ավելի վտանգավոր է, քան ավտորիտար, որտեղ ավտորիտար իշխանությունները իրենք ունեն նաեւ իրենց սեփական շահը, իշխանության շահը, որը կարող է չհամընկնել ժողովրդի պատկերացրած շահի հետ։ Ինչպես վառ օրինակ Ալիևը։ Այո։ Ներսից քայքայում էին, այսինքն, մեզ եւ կարողացան արդյունքի հասնել։ Իրանի մասով։ Այո, այո, եւ Իրանի մասով մեծ ծրագիրը կարծես թե չի անցել։ Կուբատլու եւ Կովսակ Զանգելանի շրջաններում մեր դիրքեր հանձնելու հետևանքով Գորիս Մեղրի հատվածում ճշնամու համար ստացվում են խիստ բարենպաստ պայմաններ ցանկության դեպքում վերահսկողություն սահմանել Հայաստան-Իրան ցամաքային հաղորդակցության անխտիր բոլոր ուղիների վրա, ինչպես արդարացիորեն նկատել էր այսօր Վարդան Ոսկանյանը, եւ հիմա Իրանի այսպես կոչված մեկուսացման պլանը դեռ շարունակվում է փաստորեն։ Սյունիքում առկա խնդիրները նաև դրանով են պայմանավորված։ Չեմ կարծում դրանով են պայմանավորված, դա արդեն գործող իշխանության քաղաքականությունով է պայմանավորված, եւ գուցե նույն այդ անձնավորությունը, որը անունն իմ համար տալը տահաճ է, ես կարծում եմ Ալիևի մոտ գոյություն ունեն կոմպրոմատներ։ Եվ այդ անձը անում է այն, ինչ որ իրեն պարտադրում են եւ որևէ դիմադրություն չի ցուցաբերում։ Ինչ վերաբերում է Իրանի պահով, Իրանի պահով պրոցեսներ ընթանում են, ես կարծում եմ, որ հետագայում եւ վտանգներ կան մեզ համար եւ մեծ հնարավորություններ կան, բայց դրա համար Հայաստանում պետք է նախ իշխանությունը փոխվի եւ երկրորդը հասարակության հասարակության գիտակցությունը, մտածողությունը պետք է փոխվի։ Ես չեմ կարծում, թեկուզ երկար ժամանակում, երկար ժամանակ է ինչ է թունավորում հասարակության գիտակցությունը, կարելի է դա ամեն ինչը կարգավորել, ամեն ինչ հնարավոր է, որտեղ շատ մեծ փոփոխություններ են լինելու, այդ ընթացքը գնում է աշխարհակաղակական, աշխարհակաղակական, եւ այդտեղ կան նաեւ շատ մեծ հնարավորություններ մեզ համար, որովհետեւ նույն Թուրքիան ինքը վտանգի մեջ գտնվող երկիր է։ Բայց մենք մեզանից բան ներկայացնում ենք այլևս բան։ Մենք մեզանից հիմա ոչինչ չենք ներկայացնում, բայց մենք կարող ենք մեզանից շատ բան ներկայացնել։ Ինչով կարող ենք ներկայացնել։ Նայեք, փոքրացած Արցախով ինչով։ Նայեք, sense։ Ուրեմն էական չի երկիրը փոքր է, թե մեծ է, էական չի ինքը ներուժ ունի, շատ թե թույլ ներուժ ունի։ Այս քաղաքական քարտեզը, որ նայում եք, ամեն երկիր ինչ-որ ֆունկցիա է կատարում։ Նայեք, փոքր Սյունիքը գլոբալ Չինաստանից միջև մերձավոր արևելք քաղաքական դասավորություն կարող է փոխել։ Եթե դուք սխալ քաղաքականություն եք վարում, զինում են Ադրբեջանին, օրինակի համար։ Եթե դուք ճիշտ քաղաքականություն եք տանում, որը պետական է, ապա եւ կզինեն, եւ տեխնոլոգիաներ կտան, եւ տնտեսական ներարկումներ կանեն, այսինքն փոքր երկիրը կարող է դառնալ շատ հզոր, եթե ինքը քաղաքական առումով ճիշտ է պատկերացնում իր տեղը քարտեզում եւ իր վրա դրված դերը։ Մենք շատ ենք տեսել, չէ՞, ասենք փոքր ժողովուրդները հսկա երկրներին հաղթում են, հա, որտեղ նրանց ներարկում են, նրանք ճիշտ գծի վրա են, իրենք իրենց իրավունքը կարողանում են ճիշտ ձևակերպել եւ դնել, միջև հիմա այդ ամենի չսխալ է արվել։ 94 թվականին չի ճանաչվել Արցախը, որին համար մեկը, որը դեմ էր դրան, դա նույն Ժիրար Լիպարիցյանն էր։ 94 թվականին Ռուսաստանը մեզ համոզում էր գրավել մտնել Նախիջևանը, եւ այդ հարցը շատ լուրջ քննարկվում էր։ Էլի դրա համար մեկ դեմա, նույն այդ հանձնավորությունները Ժիրար Լիպարիցյանը, որ ուներ Տեր Պետրոսյանի վրա ազդեցություն, այսինքն ֆունդամենտալ հնարավորություններ է բաց թողնվել, եւ ի պատիվ Վազգեն Սարգսյանի պետք է ասել, որ ինքը հակառակ գծի վրա էր, ուղղակի որոշ տեղերում ինքը պարտվեց, չկարողացավ։ Ես ձեզ ասում եմ ինֆորմացիա հաստատ, որ Նախիջևանը հարցը դրված է եւ առանց կրակոցի դա կարող էր լուծվել, փախչում են, եւ Իրանը կնպաստեր դրան։ Ռուսաստանը ամեն ինչով աջակցում էր։ Մենք այլ քարտեզ կունենայինք,
Երկրորդը, ինչ էր նշանակում ճանաչելով Արցախը, իրավունքը թողել Ադրբեջանի ձեռքին պատերազմ սկսելու։ Եթե ճանաչվեր, որոշ երկրներ նույնպես կճանաչեն, և մեզ ամեն անգամ հիմա չեն հիշեցնի, որ դուք նույնիսկ դուք չեք ճանաչել։ Մենք ինչ անենք։ Ոչ միայն Պուտինը, դա եւ ամերիկացիները, բավականին բարձր եւ Մակրոնը եւ այլն, այսինքն ֆունդամենտալ սխալ է արվել, հնարավորությունը բաց թողվել, եւ այդ մարդիկ նույնպես իրենց սխալի համար, ես չեմ ասում, կարող է իրենք այդպես են մտածել, իրենց սխալի համար պետք է պատմության գնահատականը ստանան։ Հիմա կոմունիկացիաներ են ինչ որ բացվելու ճանապարհների ապաշրջապակում։ Սա հնարավորություն է, թե սա խնդիր է։ Սա եւ հնարավորություն է, եւ խնդիր է, այսինքն եթե մենք ունենք սուվերեն իշխանություն, որը ինքն է ապահովելու այդ ճանապարհների անվտանգությունը, ինչպես Ադրբեջանն է ապահովելու իր տարածքով գնացող ճանապարհները, ապա բնականաբար մենք կդառնանք գործիք։ Եթե լինելու են սրանք, որ ամեն ինչ հանձնելու են, ապա բնականա մենք պետությունից վերածվում ենք տարածքի, ոչ սուվերեն տարածքի, այսինքն պետք է լինի իշխանություն, որը վայելում է հանրության վստահությունը, կարողանում է հանրության հետ խոսել եւ բացատրել, ձևակերպել եւ բացատրել իր քաղաքականությունը, որից հետո արդեն բոլորը մեզ հետ հաշվի կնստեն։ Կամ այս վիճակն է, որ Հայաստանում 3 շենք է, ինչպես ԱԱՀ նախկին տնորեն ասում էր, Հայաստանում 3 շենք կա, որ ապահովված են ոստիկաններում, մնացած տարածքները անվտանգություն ապահովված չի մարդկանց, ապա այդ դեպքում այս ամբողջ իշխանության ռեսուրսը գնում է թիկնապահներով իրենց անվտանգությունը ապահովելու համար, այլ ոչ թե երկրի, այսինքն եւ նորից այդ հոգեբանական պահը, հա, այս մարդը, որ այս ամենի չի պատասխանատուն է, ստացել է երկիր եւ սենց խայտարակ վիճակի է հասցրել, ինքը շարունակում է մնալ իշխանության։ Սա շատ մեծ վտանգ է մեզ համար, այդ ամենը չպետք է փոխվի։ Սա այս մարդում մնալը դա անհուսության մի հատ հոգեբանություն, մթնոլորտ է ստեղծում եւ փակվել ամբողջ քաղաքական դաշտը, քաղաքական դիսկուրսը։ Եթե դուք մտնում եք մամուլ եւ այլն, հա, մի կողմից համատարած ապատելություն, հայհոյանք, այդ անձի նկատմամբ մյուս կողմից փոխադարձ ապատելություն եւ հայհոյանք, սակայն չի քննարկում մեր վիճակը, ինչը բերեց մեզ այս վիճակին եւ ինչ ելքեր գոյություն ունի, ինչ քաղաքականությունը պետք է վարել։ Այսինքն կադրերին տեսնում ենք, չէ՞, այս անձնավորության մի սարսափ է։ Հա, մի սարսափելի, այդ մարդիկ բերանները բացում են եւ սարսափում ես, որ այստեղ ես ապրում։ Դե շարունակում է հղում անել ժողովրդի վրա, պան Դանիլյան, երկար թե հնացած թեմա է։ Կոպեկ հետ բերել։ Հնացած թեմա է իհարկե, բայց էլի հղում է անում ժողովրդի վրա, ասում է ժողովուրդը, այդ տեսնում եք, ժողովուրդը չի ըմբոստանում եւ ես հեռանալու կարիք չունեմ, անգամ մերժեց իր իսկ առաջ քաշած օրակարգ հարտերտ ընտրություններ անցկացնելու։ Դուք 4 տարբերակ էիք առաջարկել խնդրի հագուցալուծման, հիմա որ տարբերակի վրա եք կանգ առել այս պայդրությամբ։ Դե եթե ինքը 1000 մարդ հավաքելու ժողովրդի անունից կարող էր դատարանը շրջափակել եւ դա ժողովրդի անունից էր արվում, կարելի է 10000 մարդ հավաքել եւ գնալ դեպի ժողովրդի դուռը եւ այդ դրան հետ անել այն, ինչ ժողովուրդը կցանկանա։ Ես հիշեցնեմ, դա այդ անձնավորության խոսքերն էր, երբ որ դուռը ջարդում են այդ ժամանակ 18 թվականին կառավարության շենքի դուռը, ինքը ասում է ժողովրդի դուռն է, ինչ ցանկանա, այն էլ կանի։ Ца նույնպես ժողովրդի անունից հանդես գալու ձև է, եւ որը կարելի են հենց իր խոսքերը պլակատի վրա գրել եւ գնալ դեպի այդ դուռը։ Հիմա այդ դռները ճաղավանդակներով են պատված, հարյուրավոր ոստիկաններ 3 հսկում էին, բերման էին ենթարկում անհայտ կորած զինծառայողների, զինվորների, մեր հայրենակիցների ծնողներին, 3 նաև դրա ականատեսը եղանք, շատ սարսափելի պարոն Դանիլյան։ Դե արդեն դա ժողովրդի որոշելիքն է։ Ես միշտ դեմ եմ եղել այդ մտածողությանը, ժողովրդի անունից հանդես գալու, որտեղ բոլոր մեծագույն հանցագործություններ աշխարում ժողովրդի անունից են արվել, եւ Հիտլերը եւ Ստալինի ժամանակ, չէ, ժողովրդի ճշնամիներ են ընտրում եւ Իտալիայում եւ ամենուր մեծագույն հանցագործություններ նաեւ միջնադարում ժողովրդի անունից են կատարվում, բայց քանի որ դիմացա այդ դեմագոգիան եւ պոպուլիզմն է,
կարելի է կար ժամանակում դա օգտագործել հենց իրենց ինքը իրենց իսկ դեմ։ Իսկ առհասարակ ես կարծում եմ, որ ամեն ինչ պետք է լինի օրենքներով, եւ այս փուլից դուրս գալուց հետո այդ ժողովրդից հանդես գալը պետք է բացառվի։ Եվ միմիայն օրենքներով մենք պետք է շարժվենք։ Բայց այդ կարծես նեղանում է այդ հնարավորությունը օրենքներով քաղաքական ճանապարհ, այո, քաղաքական ճանապարհով հանգուցալուծման հարցի նեղանում է այդ արահետը։ Համաձայն եմ ես ես, քանի որ հիմա։ Եվ հենց իրենք են ներուժն եմ խնդրում, հենց իրենք են նեղացնում։ Ինքը առաջ քաշեց արտահերթի ընտրության օրակարգը, հետո մերժ։ Եթե անընդհատ ստախոսություն է լինում, եթե անընդհատ գործող իշխանությունը խախտում է սահմանադրական կարգը, բազմաթիվ օրինակներ մենք ունենք, խախտում են օրենսդրությունը, հա, հիշենք թեկուս, երբ որ երկրի ղեկավարը ասում է հրահանգ է տալի ոստիկանությունը պարկացնել ասֆալտին, եւ ոստիկանությունը երկու ժամ հետո գնում է մարդկանց ասֆալտին պարկացնել, դա արդեն իսկ համցագործությունն է, հասկանում եք, այսինքն դա նշանակում է դատական եւ իրավապահ մարմինները քաղաքական ղեկավարության հրահանգներ են կատարում մարդկանց առանց դատապատժի պարկելցնելու ասֆալտին, որտեղ ասֆալտին կարելի է պարկացնել, երբ որ դիմադրություն է ցույց տրվում, չէ՞, անհանազանդություն է լինում, հա, ապա այդ դեպքում հասկանալի է նման իշխանության հետ, որը օրենքներ եւ սահմանադրություն չի ճանաչում, ինքը վերում է մի իրավիճակի է վերում, որտեղ իր դեմ արդեն ուժային լուծումներ են լինում, ինչը ես դատապարտում եմ, բայց տվյալ պահին կհասկանամ։ Ընդդիմադիր դաշտի գործողությունները, պարոն Դանիելյան, այսօր էլ մանրահավաք էր, ինչպես է գնահատում ընդդիմադիր դաշտի գործողությունները, որտեղ մեղադրանք է հնչում, հետաքրքիր է, հասարակության այն հատվածի, որ անգամ չի գնում ընդդիմության հրավիրած հանրահավաքներին, մեղադրանք է հնչում, որ այ ինչու չեք կարողանում հերացնել Նիկոլ Փաշինյանին, ինչու դա չեք անում, ո՞ւմն է ի վերջո մեղավորության բաժինը, որ իրավիճակը չի փոխվում երկրում։ Քաղաքական դաշտի մեղավորությունն է, որտեղ քաղաքական դաշտը չի կարողանում հանրության հետ խոսել քաղաքական լեզվով եւ արձագանքել պահանջները։ Շատ բարձ հասկանալի է, չէ՞, վիճակը։ Մարդիկ ասում են, ովքեր են գալու։ Ես ինքս համաձայն եմ, ես շատ հարգում եմ Վազգեն Մանուկյանին, եւ ինքը փայլուն կոմպրոմիսային դեմք է եւ մեզ փորձ ունեցող դեմք է ժամանակավոր կառավարության համար։ Բայց մարդիկ հարցնում են, իսկ ովքեր են այդ կառավարության անդամները։ Կարող է էլի կուսակցական մտածողությամբ այդ ամենը չկառուցվի, ինչը հիմա սխալ է, եթե կա ժողովրդական շարժում, ապա եւ անցումային ժամանակաշրջան, դա պետք է լինի ոչ կուսակցական կառավարություն, ինչը պարտավոր էր անել այս անձնավորությունը 2018 թվականի միջև ԱԺՆ նոր ընտրությունները, սակայն ինքը խապեց եւ կուսակցական կառավարություն ստեղծեց, հետո կուսակցությունով նվաճեց իշխանությունը, բայց մարդիկ այդ ժամանակ կուսակցանը չեն էլ ճանաչում, չէ՞, իրենք ուզում են երկրում փոփոխություններ, իրենց խապեցին, կուսակցականացրեցին, այլ ընտրություններից հետո բնականաբար պետք է գա կուսակցական կառավարություն։ Հիմա, քանի որ կառավարության կազմը չի հայտարարվում, չի հայտարարվում մեկ տարվա շատ կոնկրետ ծրագիրը տարբեր հարցերի, եւ տնտեսության, եւ Արցախի, եւ այլն, ես կարծում եմ դրա համար շատ մարդիկ ընդունելով, որ պետք է լինեն փոփոխություններ, չեն կարողանում ընկալել ինչ փոփոխություններ են լինելու թեկուզ ժամանակավոր։ Ես կարծում եմ, որ միշտ մեղավորությունը դա քաղաքական դաշտինն է։ Բայց այդ քաղաքական դաշտն էլ ասում է, ոնց 18 թվականին դուրս եկաք, հիմա ինչու դուրս չեք գալիս փողոց։ Քաղաքական դաշտը ժողովրդին ասում է, դուք 18 թվականին մերժելու սկզբունքի հիման վրա դուրս եկաք, չէ՞։ Հիմա մենք հայրենիք ենք կորցնում, ինչու՞ դուրս չեք գալիս։ Այդ այդ նույն մերժողները, նույն պահակներ, նույն իսկուսակցություններ են։ Հիմա մարդիկ կարող են ասել, ամեն ժամանակ եք դուք մերժում 18 թվականին եւ եկաք կառավարության մաս կազմեցի, իսկ հիմա էլ նույնպես կարող եք մերժել եւ գալ կառավարության մաս կազմել, ու նույն մարդիկ, անույն օրինակ ԲՀԿ-ից, այսինքն այդպես չի լինում։ Այսինքն ես նորից եմ պնդում, կառավարությունը
կազմը պետք է լինի ոչ կուսակցական, եւ դա այն երաշխիքը պետք է լինի, նաեւ որ ընտրությունները կլինեն արդար։ Վազգեն Մանուկյանը այդ պահանջին բավարարում է, եւ ինքը այդ առարից ես չեմ մասնակցելու, սակայն կառավարության կազմը նույնպես պետք է բավարարի, եթե կա համաժողովրդական համաձայնություն, ապա դրանից չպետք է շահեն կուսակցությունը, որտեղ հիմա կուսակցականացման ժամանակը չի։ Համաժողովրդական շարժումը չի կարա լինի կուսակցական, դա բացառվում է, ընտրություններն են լինում կուսակցական։ Եվ նաև նորից եմ կրկնում, պետք է մի տարվա ծրագիրը ներկայացվի, բայց հիմա այնպիսի իրավիճակ է, որ նույնիսկ այս սխալները հաշվի առնելով այս անձը չպետք է շարունակի մնալ իշխանության։ Այստեղ մենք հայտնում ենք, ինքը իր ոտքով չի գնում, ինքը իր ոտքով երբեք չի գնա, որովհետև 3 ամիս առաջ, երբ որ իրենք սկսեցին խոսել արտահերտ ընտրությունների մասին, ինձ լրագրողները հարցրել էին, թե իմ կարծիքով կլինի այդ ընտրությունը, թե չլինի, իմ կարծիքը հետևյալն էր, եւ հիմա նույնն է, որ ընտրությունների թեման ընդամենը ժամանակ շահելու համար են գցել, որպեսզի լինեն քննարկումներ, իսկ ապագայում կտեսնեն, եթե հնարավոր կլինի, որքան հնարավոր կլինի կհետաձգեն, եթե հնարավոր լինի, չեն էլ անի, հա, եթե ասենք իրավիճակ փոխվի, մարդկանց մտածողություն փոխվի, եթե ելք չունենան պետք է անեն, բայց այս անձնավորությունը ամեն ինչ պետք է անի, որ ինքը լինի այդ ժամանակաշրջանում վարչապետ, որտեղ նույնիսկ իր թիմին ինքը չի վստահում, որտեղ այդ կոճակ սխմելու պահին իրենք կարող այդ կոճակը սխմել։ Դե իրենց պլանները շատ արագ փոխվեցին, երբ որ Քոչյանը հայտարարեց, որ մասնակց, եթե անգամ ընտրություններ լինեն, մասնակցելու է եւ հաղթելու է այդ ընտրություններում։ Եթե անգամ լինեն ընտրություններ, անմիջապես հայտարարությունը տարածեցին, որ հրաժարվում են արտահերթի մտքից։ Դրանից առաջ նույնպես իրենք մտածում էին ցկցկել ժամանակ, հետո Երևան չկլինի, իսկ Քոչարյանի հայտարարությունից հետո բնականաբար իրենք արդեն վախեցան, այսինքն ավելի շուտ հայտարարեցին, որ ընտրություն չի լինի։ Պարոն Դանիելյան, շատ կարճ եթե կարելի, ինչի՞ց է վախենում Նիկոլ Փաշինյանը, ինչու չի գնում։ Շատ հստակ է, հասկանալի է, քաղաքական է, քաղաքագիտական է, տրամաբանական է, մարդկային է, չէ՞, որ ինքը հեռանալու է մեկ ամիս հետո, թեկուզ մեկ տարի հետո, պարզ է, որ ինքը հեռանալու է։ Ինչն է խանգարում իրեն այդ որոշումը կացնել, ի վերջո գնդակը իր դաշտում է։ Իր ապագայի անորոշությունը, հնարավոր է, որ ինքը դեռ ունի պարտավորություններ, որոնք պետք է կատարի, որից հետո իրեն իր անվտանգությունը կապահովեն դրսում։ Եվ երկրորդը տարբերակը, ինքը վախենում է հետո տեղի ունենալիք հետաքնություններից եւ հարցերից, որոնց ինքը պետք է պատասխան տա։ Հիմա ուղղակի ինքի ժամանակը ծկում է, հա, դա մահապատժի գնացող մարդու հոգեբանությունն է, որ ամեն րոպե, ամեն ժամ, ամեն վայրկյան փորձում է երկարաձգել եւ այդքան ժամանակով ավելի շատ ապրել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Երկում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում քննարկում էին քաղաքագետ Ստեփան Դանիելյանի հետ, ամուր եղեք, հանդիպենք։